Շնորհակալություն։ Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 3-րդ հոդվածի համաձայն քաղաքացին ունի ճիշտ կառավարվելու իրավունք, եւ այդ ճիշտ կառավարվելու իրավունքի կարևոր բաղադրիչը իշխանությունից ճիշտ տեղեկատվություն, այդ խնդրում եմ դալիճուն լրություն ապահովեք։ Ճիշտ կառավարվելու իրավունքի իրականացումն է։ Իսկ ճիշտ կառավարվելու իրավունքի կարևոր բաղադրատարը, ասեցի, ճիշտ տեղեկատվություն ստանալու իրավունքը։ Այսօր բարձրաստիճան պաշտոնյաներ ամոթագրպանած ելնում են եւ ժողովրդին սխալ տեղեկատվություն են մատուցում։ Հիմա այս քրեական օրենսգրքում այդպիսի պատժատեսակ նախատեսելը նպատակ ունի կանխել նման ստատախոսների գործունեությունը։ Ես հիմա անուն պետք է տամ, բայց խնդրում եմ սա չընկալեք որպես անձի անունով, անձի համար կարվող նախագիծ։ Հիմա արդեն մարդիկ, որոշ մարդիկ կռայեցին ու մասինախոսքը։ Խոսքը պաշտպանության նախարարության խոսնակ, թե լիազորված անձ Արթուր Հովանեսյանի մասին, ով որ 43 օր խափեց, ասեց, հաղթում ենք, հաղթելու ենք, հետո հանկարծ վերջին օրը պարտվեց, որ պարտվում են, ի՞նչ հաղթանակ։ Նման ապատեղեկատվություն մատուցողները պետք է պատժվեն։ Ես իհարկե ժամանակ չկա, պետք է խնդրեմ, եթե մի քանի րոպե ներողություն, պետք է խնդրեմ։ Կառավարության դրական բացասական եզրակացություն ա եղել։ Ասում են եվրոպական երկրների 12 երկրների փորձով չկա, այլ բեմյուս երկրների փորձը քիչեք նայեք, կամ Հայաստանի Սահմանադրության համաձայն Հայաստանը անկախ պետություն է, ինչի՞ պիտի մենք պարտավոր ենք անպայման որևէ երկրից փորձառություն ներմուծել, փորձ ներմուծել։ Մենք էլ թողել ենք այդ գծով առաջինը, թող մեզնից ընդօրինակեն, բա անկախ պետություն ենք։ Երկրորդ ասում են, բանը անորոշ է իրավական որոշակյության տեսանկյունից։ Հիմա ես հարց եմ տալի, կառավարության հարգերի ներկայացուցիչ ուրա չկա։ Օրինակ անառակաբարո գործողություններ, սա ի՞նչ է նշանակում։ Քրեական օրենսգրքում ես հասկացությունը մեկնաբանված չի։ Քրեական օրենսգրքում չկա կյանք հասկացության մեկնաբանությունը, բայց մենք ունենք կյանքի դեմ ուղված հանցագործություններ։ Չկա առողջություն հասկացությունը, մենք ունենք առողջության դեմ ուղված հանցագործություն։ Այսինքն եթե պատճառը դա է, որ դրա հասկացությունը չկա, դա սին պատճառաբանություն է, դատարկ պատճառաբանություն է, հնարավոր չի քրեական օրենսգիրքը ամբողջությամբ ծանրաբեռնել հասկացություններով։ Իսկ ում համար պարշտ է, թե ինչ է նշանակում բարձրաստիճան պետական ծառայողի կողմից հանրային հետաքրություն ներկայացնող եւ ազգային անվտանգության վերաբերող հարցերով սուտ տեղեկատվություն, ականհայտ կեղծ տեղեկատվություն, դա ինչ է նշանակում, ում համար հայտնի չի։ Մեկ էլ ասեմ, թե իրավասու պաշտոնատար անձը հայտնի չի։ Ներողություն եմ խնդրում, էլի։ Ամփոփեք, պարոն Պետրոսյան, 3 րոպե սահմանած։ Ասում են պարշի, թե ինչ է նշանակում իրավասու պետ։ Արա կարող է ճաշարանի վարիչը նման տեղեկատվություն հայտնել։ Պարշի որ թող լսեն որ իսկ պետք է հենց երեխեքին ապել, պարոն Թումնյան։ Ինչոր փաստոց եկավ հետևից։ Հա, պարոն Պետրոսյան, ձեր ժամանակը լրացել է, խնդրում եմ ամփոփեք 1-2 նախադասությունով։ Ես գիտեմ որ դեմ եք քվյարկելու, որտեղ այդպեսի տրամադրվածություն կա, եւ այդպես էլ այս ազգային ժողովը չհաղթարեց կառավարության կացորդը լինելու եւ մնալու այդ պիտակը։ Մնացածը ինքներդ որոշեք։ Համենայնդեպս նախագիծը բախումա Հայաստանի Սահմանադրության 3-րդ հոդվացի պահանջից համաձայն, որի Հայաստանում բարձրագույն արժեքը մարդն է։ Իսկ քմծիծաղ տվողները հիմա դիմակի տակ կամ առանց դիմակ, մի քանի օրից այդ քմծիծաղը լա թող փորձեն տալ։ Շնորհակալություն։